Դերասան Հրաչի Հարությունյանը մեկնել է Միացյալ Նահանգներ, թերևս նա այնտեղ է մեկնել դստեր Սիրո շոուի երրորդ անգամ մայրանալու առիթով։ Նա լուսանկարեր հրապարակել սոցցանցի իր էջերում։ Հրաչի Հարությունյանը նաև հրապարակել է տեսանյութ, որը նկարահանել է Սիրո շոուի 6-ամյա որդին Միքայելը, օպերատոր Միքայել 6 տարեկան, էպիզոդ 2։ Տեսանյութը մակագրված է այսպես. Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի, խորհրդատվությունն անվճար է։